1922 թվականի հունվարի 28-ին կառավարությունը ընդունեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին պատմական որոշում, դրանով իսկ իրավականորեն ազդարարելով Հայոց ազգային բանակի ստեղծումը։ 1992 թվականի մայիսին Պաշտպանության նախարարությունը սկսեց առաջին զորակոչը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում զորակոչը նախատեսված է 18-ից 27 տարեկան արական սեռի ներկայացուցիչների համար, 2 տարի ժամկետով, որը կարգավորվում է Հայաստանի Հանրապետության զինապարտության մասին օրենքով։ Զորակոչն ու զորացրումը իրականացվում է տարին 2 անգամ՝ ամռանը և ձմռանը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի միջազգային համագործակցության դաշտում մեծ տեղ ունի Ռուսաստանի հետ ռազմական համագործակցությունը։ Ռուսաստանի Դաշնությունը համարվում է Հայաստանի Հանրապետության ռազմավարական գործընկերը, և երկու երկրների միջև ռազմատեխնիկական համագործակցությունը գտնվում է բարձր մակարդակի վրա։ Հյուսիսատլանտյան Դաշինքի ՆԱՏՕ-ի հետ հայկական զինված ուժերի համագործակցությունը նույնպես տարեց տարի խորանում է և ընդլայնում համագործակցության ոլորտները։